is that a lot of people believe in incentives. Capitalism, we thought, was about incentives, meaning you benefit from if you do something good, you benefit from it. In fact, when I said no, you only have equilibrium when you have disincentives. Contact with reality. In other words, if you make a mistake, you pay for it to some extent. That's the idea of skin in the game, and that puts you in contact with reality. So that is, and separate people who are calibrated and people who are not, based on that. For example, I write a lot about the pseudo expert. The pseudo expert, pseudo is a person who has all the attributes of an expert, except that, hey, you know what, that doesn't work. Like we notice that in political science and a lot of universities in America, among commentators in Washington. Now, what's the difference between the pseudo-expert and the real expert? Well, we know, anybody knows who's an expert. My grandmother would tell me, it's a profession she didn't like, those are pseudo-expert. A dentist is an expert, because you walk in, and if you come out, okay, if you come out with half your, losing half your jaw, you know that she or he is not an expert. The plumber, is an expert. There is contact with reality in terms of selection and punishment. But commentators in Washington on world affairs can talk and talk and talk for 40 years, and nobody would know that they don't know anything. Because there's no contact with reality. So that's a level one. Level two, risk-taking. Today, passed a person, I won't name the person, and that person was infamous in many circles. Why? Because his decisions led to the death of many people, and he was not involved. He was not, whereas Napoleon, Hannibal, Alexander the Great, even George Bush Sr. were involved, were in their wars. In other words, they had the downside. As a matter of fact, a leader should have more downside than other people, not less downside. You don't sit in your office and get millions of people to die. And that person was probably that first generation that did that. In old days, your rank in society was based on how much you risked. You risk your life, therefore, you're a lord. A lord is someone who protects people by taking risks. We lost that. And why is it necessary to have that? When I drive on a highway, you can drive 200 kilometers an hour against traffic. There's a lot of weirdos in life. We don't see them. Why is it so safe to drive on a highway? The reason is that those who did that are dead because they have skin in the game. So skin in the game is a necessary filter in business, in decision making, in political decision making, in wars, in everything. You don't send a drone sitting in an office in Washington, D.C., air-conditioned office, to kill people. One, it's not fair, and two, it's going to lead to a lot of distortions. I hope I answered the question. Sorry? And about threats, please. What kind of threats are coming from it? Threats? Threats, yeah. Yes, what about the threats coming from it? I'm going to be optimistic. I'm telling you some good things are coming from that. Effectively, the world is changing. We're starting to have... we had the old guard without skin in the game, progressively replaced by people with skin in the game, because the role of government today is smaller than it was before. People don't realize if you see the numbers, what's going on.
The other thing about skin in the game is that economies now have more skin in the game. In the past, declare war. For example, China and the U.S. All right. In the past, you declare war. You would be, say, the U.S. declares war on China in 1960. China wants to destroy the industrial capability of the U.S. They go and destroy Detroit, upstate New York, New England, okay? Today, China declares war on the United States. They want to destroy the industrial capability of the United States. Where would they send their bombs, their missiles? Wuhan, Shanghai. So U.S. I don't know if this is made in China, but if I were in the U.S., this would be made in China, made in China, made in China, made in China, made in China. Even the flags would be made in China. Okay. So if I were in the U.S., all right. So people have a lot more to lose individually as population from waging wars on other countries, because you realize we had a little bit of a shortage of chips, a little bit of a shortage of some products, and there was mayhem. Just imagine what would happen if there's a war between U.S. and China. So that is bringing peace, in a way. That kind of skin in the game of the economies, all right? So you can't really wage war on a poor country now anymore. But in a negative sense, I have to think about it. Maybe I'll answer it tomorrow in my lecture. Եթե անդրադառնամ այն գրքին, որը նշել եք, պիտի ասեմ, որ այստեղ խոսքը գնում է նաև իրականության մասին։ Շատ մարդիկ ունեն այն ճիշտ կարծիքը, որ իրականությունի մեջ կարևոր է խթանը։ Այսինքն մարդիկ, եթե լավ են կատարում իրենց աշխատանքը, անդադ խթանում են ստանում, եւ այս խթանը կապիտալիզմի հիմքում է կարծեք ընկած, այն կարծիքն է, որ մարդիկ ունեն։ Սակայն միշտ չէ, որ խոսքը գնում է օգուտների մասին։ Ենթադրենք շատ հաճախ հակախթան, եթե կարելի է այդ բառը օգտագործել, հակախթանների մասին է խոսքը, այսինքն հավասարակշռությունը պահպանված չէ, եւ եթե դուք իրականացնում եք որևէ սխալ, ապա դրա դիմաց պարզապես պիտի վճարեք, եւ դա էլ է շատ կարեւոր։ Ուրեմն կուզենայի այստեղ նաեւ նշեի այսպես կոչված պսևդո փորձագետների մասին, ինչպես ենք կարողանում չափել արդյոք մարդը իսկապես փորձագետ է թե պսևդո փորձագետ է։ Իհարկե պսևդո փորձագետը այն անձն է, ով որ ունի բոլոր փորձագիտական հատկանիշները եւ կարելի է պնդել, որ թերևս փորձագետ է, բացառությամբ նրա, որ չի կարող իր աշխատանքը հստակ կատարել, օրինակ կապ չունի Վաշինգտոնի համալսարան է ավարտել, ինչ որ հեղինակավոր համալսարան է աշխատել, կարևոր տարբերություն կա պսևդո էքսպերտի, պսևդո փորձագետի եւ իրական փորձագետի միջեւ։ Եթե իմ տատիկին հարցնեիք, նա կասեր, շատ հստակ կմատնանշեր, կասեր, սա մասնագետ է, իսկ սա մասնագետ չէ, այս մարդը կեղծ մասնագետ է, ինչպես։ Օրինակ, եթե դիմում եք Վարշավիրի, դուրս եք գալիս եւ տեսնում եք, որ մի բան այն չէ, միանգամից տեսնում եք, որ այդ խնդիրը կա։ Կամ սանտեխնիկի աշխատանքներին դիմելիս միանգամից երևում է մարդը մասնագետ է թե ոչ, եւ իմ տատիկը դա հստակ կմատնանշեր։ Սա առաջին մակարդակն է, իսկ եթե երկրորդ մակարդակով խոսեմ, այստեղ խոսքը գնում է մարդկանց մասին, ովքեր կարող են անդադար խոսել։ Ենթադրենք 40 տարի խոսում են, որևէ դիրք են զբաղեցնում, որևէ բարձր պաշտոն, եւ դուք պարզապես չգիտեք այդ մարդը իսկապես մասնագետ է թե ձևացնում է, որ մասնագետ է եւ պսևդոմասնագետ է։ Երկրորդ մակարդակում մենք խոսում ենք ռիսկերի մասին եւ այն անձանց, ովքեր ռիսկի են դիմում։ Դեք այդպեսի մի դեպք կար, երբ որ մի մարդու շատ էին վատաբանում, որովհետև նա պատասխանատու էր տարբեր մահվան ելքով դեպքերի համար, սակայն նա ասում էր, որ ես գիտեք անձամբ ներգրաված չեմ, ուղիղ ներգրաված չեմ։ Հիմա եկեք դիտարկենք պատմական անհատներին, օրինակ Ալեքսանդր Մեծին եւ Ալեքսանդր Մակեդոնացուն կամ նույնիսկ Ջորջ Բուշ ավագին, նրանք եթե պատերազմ էին իրականացնում, պատերազմ էին հրահրում, ով էր պատասխանատու, արդյոք նրանք իրականացնում էին, թե իրականությունից կտրված էին։ Նաեւ կուզենայի ասեի, որ ղեկավարը այն մարդը պիտի լինի, ով որ պիտի ստանձնի պատասխանատվություն խնդիրների համար, այլ ոչ միայն սպասի, որ իրեն գովաբանեն եւ դրական արդյունքների մասին խոսեն միայն, ղեկավարը պիտի պատրաստ լինի եւ պարզապես չնստի իր գրասենյակում, այսպես հրամաններ արձակի իրականությունից լիովին կտրված լինելով։ Նախկինում հին ժամանակներում այսպիսի մի
իրավիճակ էր տիրում, երբ որ ամենահարգված հեղինակավոր անձային մարդն էր, ով իր կյանքը ռիսկի էր ենթարկում, օրինակ լորդ էր դառնում կամ որևէ այդպիսի արիստոկրատ դիրք էր զբաղեցնում, ինչու, որովհետև պատրաստ էր իր կյանքի գնով պաշտպանել այլ մարդկանց, սա կորցրել ենք ցավոք, դա պիտի փաստեմ։ Պատկերացրեք, որ այսօր ես ընթանում եմ շատ արագ մի մայրուղիով եւ այնտեղ 200 կմ/ժ արագությամբ քշում եմ մեքենան, վարում եմ ու շատ այլ մեքենաներ կան։ Այստեղ ես անվտանգության մասին չեմ մտածում, որովհետև ինչպես այս գրքում է նշվում, մաշկիս վրա անձամբ չեմ զգում այդ ամենը։ Եվ կարծում եմ, որ բիզնեսմենները, քաղաքականություն մշակող անձինք, քաղաքականությամբ զբաղվող անձինք, պատերազմ հրահրող կամ պատերազմում ներքաշված անձինք պիտի պարտադիր զգան իրենց մաշկի վրա, որովհետև եթե չեն զգում, ապա գիտեք կարող են իրենց շատ լավ կահավորված, շատ հարմարավետ գրասենյակում, որտեղ օթորակիչ է գործում, պարզապես մի ստեղնի վրա սեղմել եւ ինչ որ դրոն, ինչ որտեղ անտաչու սարք մարդկանց մահվան ելքի հասցնի, այդ մարդը կարող է պարզապես նստածնել Վաշինգտոնում, մայրաքաղաքում եւ չզգա էլ, որովհետեւ իր մաշկի վրա այդ ամենը չանդրադառնա։ Ձեր երկրորդ հարցին անդրադառնամ, դուք հարցնում եք ինձ սպառնալիքների մասին։ Դեք ես իմ բնույթով լավատես եմ եւ ուզում եմ ասեմ, որ այժմ իրավիճակը, կարգը, աշխարհի կարգը բավական փոփոխվում է։ Ուրեմն առաջ եւ դեռևս մինչ այս պահը մենք անցողիկ փուլում ենք, նցումային տեսնում ենք, որ կան մարդիկ, ովքեր իրենց մաշկի վրա չեն զգում իրենց կայացրած որոշումների հետևանքները։ Սակայն սա փոխվում է։ Հետո առաջ են գալիս մարդիկ, ովքեր իսկապես կարողանում են իրենց մաշկի վրա զգալ այն ազդեցությունը, որը ունենում են, եւ այսօր կառավարությունները կարծեք ավելի քիչ որոշումներ են կարող ընդունել միանձնյա եւ հաշվի է առնվում նաեւ իրականություն, այդպիսի միտում կա համենայն դեպս, այդպիսի միտում կա նաեւ տնտեսության առումով։ Պատկերացնենք մի պահ, որ 60-ականներին Չինաստանը որոշում է ԱՄՆ-ի դեմ պատերազմ ծավալել եւ ասենք ռմբակոծել։ Այդ ռմբակոծությունը պարզ է, որտեղ պիտի իրականացվի, հենց ԱՄՆ-ում, այսպիսով ԱՄՆ-ի արտադրողական պոտենցիալը իջիկ կդառնա, կվերանա։ Սակայն, ասենք Նյու Յորքի ինչ-որ հատվածում կարող է ռումբ թողնել։ Սակայն այժմ եկեք պատկերացնենք, որ Չինաստանը ուզում է ԱՄՆ-ի պոտենցիալը վերացնի, այդ դեպքում ինչ պիտի անի։ Եթե պատերազմ սկսվի, ապա այդ ռումբը հենց Շանհայում պիտի ընկնի, որովհետև ամեն ինչ ավելի փոխկապակցված է։ Դեք, ես չգիտեմ Հայաստանում այդպես է թե չէ, բայց եթե լինեինք Ամերիկայում, ես կասեի, որ սա այս բաժակը Չինաստանում է ստեղծված, այս ամենը սեղանն է Չինաստանում ստեղծված, ամեն ինչ չինական արտադրության արդյունք է, ինչ որ կոչվում է made in China, այսինքն չգիտեմ արդյոք այդպես է, բայց կարծում եմ, որ ձեզ մոտ էլ այդպես։ Նույնիսկ եթե որևէ մեղու է մտնում կամ չգիտեմ ճանչ է անցնում, այդ ճանչն էլ է իրականում Չինաստանում ստեղծվել։ Պիտի ասեմ, որ այս պատերազմները, եթե հանկարծ պատերազմ լինի ԱՄՆ-ի եւ Չինաստանի միջեւ, սա կհանգեցնի մեծ տնտեսական կորուստի, այսինքն պարզապես ապրանքներ չեն լինի, կարող եք պատկերացնել, թե ինչ կլինի։ Մարդիկ իրենց մաշկի վրա սա կզգան։ Եվ քանի որ դուք հարցնում եք, ես խոսեցի դրական կողմերի մասին, բայց դուք հարցնում եք սպառնալիքների մասին, ասեմ, որ պիտի երևի թե այդ հարցի շուրջ մտորեմ, միգուցե վաղը այս գործառույթի օրերի ընթացքում այդ հարցին եւս անդրադառնամ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, քանի որ պրոֆեսորը ասեց այդպիսի կյանքը ռիսկի տակ դնելու մասին, ապա պետք է ստիպվածնեմ հիշացնել, որ ես եմ մարդկանց եմ, ով դրել է իր կյանքը ու պատրաստ եմ էլի անել դա, որից խնդիր չկա, ու բնականաբար էլի մենք մեր աշխատանքի ընթացքում փորձում ենք մաքսիմալացնել այն հնարավորությունները, որոնք այսօր կան, հա, եւ էլի օգտվելով այն խորհուրդներից, որը Թալեբի գրքերում ենք տեսնում, այսինքն շուրջ տալ ռիսկի եւ հնարավորությունների տեղերը, այսպես ասենք, ռիսկը տանել հայտարար, հնարավորությունները տանել համարիչ եւ օգտագործել այն մեխանիզմները, որոնք դեռևս հին Հունաստանում, հին Փյունիկիայում օգտագործել են, փոքր ռիսկերով ստանալ մեծ արդյունք, օրինակի համար մենք կարող գուցե հիշեք, վերջերս քննարկում եղավ հրապարակային, թե ինչպես օրինակ туриզմի զբոսաշրջության ոլորտում ինչ է անելու, բնականաբար մենք այնտեղ տեսնում ենք հնարավորություն քիչ ներդրումներ անելով ստանալ մեծ արդյունք, այսինքն մի քանի միլիոն ինվեստիցիա անել օրինակ մարքեթինգի կամ
երկրի ճանաչելիության մեջ ու ստանան մի քանի 100 միլիոնի կամ միլիարդի ներհոսք, կապիտալի ներհոսք։ Այսպիսի հնարավորություններ, եթե ուշադիր լինես, անընդհատ օրվա ընթացքում մեր հայտնում ենք քո առաջ ու բավական այդ փիլիսոփայությունը որդեգրես ու հնարավորությունները կտրուկ շատանում են։ Հակառակը, երբ որ մենք մեծ միջոցներ ենք ռիսկի տակ դնում եւ ստանում ենք քիչ արդյունքներ, պետք է խուսափել դրանցից։ Էս է այն, որ ես կանեի, ասեի, բայց կարող եմ ասել, որ դուք ինքներդ շատ լավ գիտեք այն մարտահրավերները, որոնք այսօր կան, նույնիսկ անձնական բանի անվտանգության մակարդակով եւ կարող եմ ասել, որ այսօր այն մարդիկ, ովքեր ղեկավարում են մեր երկիրը, բոլորն էլ ունեն այսպես կոչված skin in the game էլի։ Armenia Today լրատվական կայք Արաքսասնախչյան հարցս ձեզ է ուղղված, պարոն Քերոբյան, նախ կուզեի հստակեցնեք, թե հաշվի առնելով, որ արդեն երկրորդ տարին է, որ Հայաստանում անցկացվում են գիտության եւ տեխնոլոգիաների օրեր Հայաստանում, ինչ այլ ծրագրեր ունեք, ինչ նոր միջոցառումներ եք մտածում անցկացնել հատկապես ստարտափերի զարգացման ուղղությամբ, եւ երկրորդ հարցս, Forbes-ի տվյալներով Հայաստանում գտնվում են Ամերիկայի Միացյալ Նահանգների ֆինանսների նախարարության արտաքին ակտիվների վերահսկողությամբ զբաղվող ծառայությունը, նրանց գործառույթների մեջ մտնում է պատժամիջոցները եւ Եվրամիության մաքսային ծառայության վերահսկողությունը։ Խնդրում եմ հստակեցնել, թե ինչու է ծառայության ներկայացուցիչները Հայաստանում, ինչ նպատակով են այստեղ, ինչ մանրամասներ կհաղորդեք։ Շնորհակալություն։ Կառավարության ծրագրերի վերաբերյալ պետք է նշեմ, որ այսօր էլ կառավարության նիստի ընթացքում ընդունվեց որոշում, որը ուղղված է մշակող արդյունաբերության ոլորտի ընկերություններում նոր աշխատողների ներգրավման խրախուսմանը, այսինքն եթե մշակող արդյունաբերության ոլորտի ընկերությունը աշխատանքի է վերցնում մի անձնավորության, որը վերջին 3 տարվա մեջ չի եղել այդ ոլորտի մեջ, այսինքն չի աշխատել մշակող արդյունաբերության ոլորտում, ապա կառավարությունը իր 12 ամսվա եկամտահարկը հետա վերադարձնում։ Դա նպատակ ունի խրախուսել մշակող արդյունաբերության ընկերություններին, արագացնել մարդկանց աշխատանքի հրավիրելը եւ առաջանցիկ տեմպերով պլանավորել իրենց աճը։ Պետք է նաև նշեմ, որ կա նաև դրույթ, որը վերաբերում է Լեռնային Ղարաբաղի բնակիչներին, մարդկանց համար այդ 3 տարվա դրույթը չի գործում, այսինքն եթե այսօր այդ ընկերությունները այդ ոլորտի վերցնեն մարդկանց աշխատանքի Լեռնային Ղարաբաղից տեղահանված, ապա իրենք եւս կարող են օգտվել այդ արտոնությունից։ Մի քանի շաբաթ առաջ ընդունվեց մեկ այլ շատ հետաքրքիր նախագիծ, որի վերաբերյալ առիթ կունենանք այս 2 օրերի ընթացքում խոսել, դա տնտեսապես բարդ ապրանքների արտադրության ժամանակ նախնական ներդրման մինչև 35%-ի քեշբեքի հնարավորությունն է։ Էլի պետք է կրկնեմ, որ տնտեսական բարդություն ունեցող ապրանքների վերաբերյալ ամբողջ տեսությունը կազմվել է 2 խոշոր գիտնականների կողմից, որոնցից մեկը եւս մասնակցելու է գիտության եւ գործարարության օրեր համաժողովին, դա Ցեզար Հիդալգոն է, որը պետք է խոսի, թե ինչ նշանակում տնտեսապես բարդ ապրանքները, ինչ կարեւորություն ունի դա տնտեսության համար, ու թե դա ինչ առավելություն է տալիս այն ընկերություններին, որոնք դա արտադրում են։ Մի շարք այլ ծրագրեր կա, որ կարող եմ նշել, բայց այսօր թեմային շատ չեմ ուզում շեղվել, վաղ գուցե դրա առիթը էլի կլինի։ Ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցին, ապա դուք գիտեք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Եվրամիությունը բազմաթիվ պատժամիջոցներ ունեն սահմանած ռուս-ուկրաինական կոնֆլիկտի հետ կապված եւ բնականաբար մենք որպես Հայաստանյան կառավարություն փորձում ենք այնպես անել, որ մեր ընկերությունները զերծ մնան երկրորդային պատժամիջոցների տակ ընկնելուց։ Այդ առումով բնականաբար շատ կարևոր է նաեւ համագործակցությունը այդ կառույցների հետ։ Բնականաբար մենք չենք միացել պատժամիջոցներին, բայց մեր համար շատ կարևոր է, որպեսզի մեր ընկերությունները եւ հետեւաբար մեր տնտեսությունը վնաս չկրի երկրորդային պատժամիջոցների հետևանքով։
մի հարց էլ հավելյալ, իսկ պատժամիջոցները մի ժամանակ մեր ընկերությունների ոչ մեծ մասը ահագին ընկերություններ հայտնվում էին այդ երկրորդային պատժամիջոցների տակ, հետաքրքիր է թե վերջին շրջանում, եթե ասենք վերցնենք վերջին 1-2 ամիսների ընթացքում, այդ թիվը նվազել է թե ոչ։ Այդ թիվը չկա, այսինքն նոր ընկերություններ չեն հայտնվել պատժամիջոցների տակ եւ դա մեր աշխատանքի արդյունքն է։ Մենք փորձում ենք այնպես անել, որպեսզի մեր տնտեսական հնարավորությունները մաքսիմալացվեն, պայմանով, որ մենք մեր ընկերությունները ռիսկի տակ չենք դնի կամ մեր ընկերությունները չեն հայտնվի ռիսկային զոնայում։ Էլի խոսում ենք հնարավորությունների եւ մարտահրավերների մասին, եւ շատ կարևոր է բալանսավորել հնարավորությունները եւ մարտահրավերները։ Արկա լրատվական Իրնա Մանասյան, հարցս վերաբերում է պարոն Թալեբին, որը հայտնի է իր կանխատեսումներով։ Մոտակա 10-15 տարվա համար կանխատեսում է արդյոք նոր պանդեմիաներ կամ ֆինանսական կոլապսներ։ Շնորհակալություն։ Let me tell you from the beginning that I don't think we can predict random and tail events. However, we can predict that those who don't know, who are not set up, the planes that are not set up to deal with storms would crash. So my business when I was a trader, I'm still a little bit of a trader, but don't tell anyone. My business was figuring out who doesn't understand tail risk, in other words, risk of these crashes, and make sure that I'm there when they go bust. So, what are the fragilities? And again, I'm not forecasting. What is the number one fragility of the world? I said that right before COVID. I wrote it in a black swan. Okay, sorry. Predictions. Yeah, it's no, based, but the source of risk that most people, it is to me, it's a white swan, but most people think is black swan, is still a pandemic. A different one from COVID. It's a pandemic. That's the number one risk. In the black swan, I wrote that was a risk, the main risk. Right after that's the number one. So before talking about anything else, World War, numero uno, pandemic. I'll continue in a minute. Go ahead. Can you? You want? Okay. All right. So that's the number one risk. The second risk is, it's what we did to counter. You know, it's pretty much what the remedy to the great financial crisis of 2008 was actually worse than the disease. So, particularly in the United States, we put interest rates at zero, for close to zero, for about 15 years, and caused a lot of inequality because of asset price inflation. Real estate values, I think, created more than $100 trillion of real estate values, over and above population growth and GDP growth, right? Something like that order of magnitude. And that low zero interest rate regime visibly led to some instability. And now the big risk is a real estate collapse in the United States. So we're not talking about war with China. Whatever is on the front page of the papers is not really a serious risk. The number one risk is pandemic. The second one is a financial collapse because of meltdown of assets owing to the end, to the termination of that zero interest rate policy. And we're going to start seeing some of it. So, and of course, another effect is the exponential rise in debt in Western countries. So now we end up the budget deficit in the United States soon will be largely to service
will be that? To service previous debt. Okay, paying interest on previous debt. That's pretty much, you end up, this is called the debt spiral, and we're getting close to that. So these are the risks, not China, not Gaza, not the Ukraine, it's contained. The real risk is a pandemic. And we saw what a small virus could do. You just imagine a more lethal one, the effect of more lethal one on the economy, on the world. Կանխատեսումների մասով, որ ինձ հարցնում եք, պիտի ասեմ, որ ամենասկզբից սկսեմ, գիտեք, երբ որ շատ կարևոր է, երբ որ ինքնաթիռը օդում է, օդանավը օդում է, պարզ լինի, արդյոք եթե լինի փոթորիկ, օդանավը կդիմանա, թե ոչ։ Ես այս փոխաբերությունը ինչի նշեցի, որովհետև ես նախկինում աշխատում էի որպես trader, չնայած հիմա էլ եմ աշխատում որպես trader, բայց խնդրում եմ ոչ ոքի չասել, սա մեր մեջ մնա։ Եվ ինչու՞մ է կայանում իմ աշխատանքը հիմնականում։ Ես գնահատում եմ ռիսկերը եւ փորձում եմ հասկանալ արդյոք ընկերությունները, բիզնեսները իրենք տեղյակ են, որ իրենց օդանավ, այսինքն իրենց բիզնեսը պատրաստ չէ փոթորիկին դիմակայել։ Եվ փոխնության մասին ենք այստեղ խոսում, իհարկե այդ գաղափարի։ Ուրեմն մի քանի, գիտեք, խոսքը գնաց կանխատեսումների մասին, մի քանի այսպես սպառնալիքներ կամ պոտենցիալ զարգացումներ եմ տեսնում։ Առաջինը համաճարակն է։ Ես կովիդից առաջ եմ նշել համաճարակի մասին իմ սև կարապ գրքում, ու այնտեղ նշում էի, որ մարդիկ գիտեին, որ միայն կարապները միայն սպիտակ են, հետո պարզվեց, որ նաև սև կարապներ կան, այսինքն մարդիկ միշտ չէ, որ տեղյակ են, թե ինչ զարգացումներ կարող են տեղի ունենալ, ու տեսանք, որ սա ռիսկի մեծ ազդակ է, մեծ աղբյուր է, քանի որ կարող են լինել տարատեսակ համաճարակներ։ Սա առաջինը։ Երկրորդը ֆինանսական համակարգի փլուզմանն է վերաբերում 2008 թվականի մեծ ֆինանսական ճգնաժամի մասին եմ ուզում խոսել, որը Ամերիկայում էր, ԱՄՆ-ում էր, եւ սա շատ ավելի բացասաբար անդրադարձավ մարդկանց կյանքի վրա, քան ենթադրենք մահացու հիվանդությունները կամ շատ լուրջ հիվանդությունները, որոնք կարող են լինել։ Այս ամենը մեղմելու, այս ամենին հակազդելու համար միջոցներ են անհրաժեշտ։ Փորձեմ ձեզ ինչ-որ թվեր ներկայացնել, օրինակ այդ ժամանակ 130 տրիլիոն դոլարի անշարժ ոլորտում խնդիրներ կային, որոնք ի հայտ էին եկել, նաև երբ որ խոսքը գնում էր հնայի աճի մասին, որևէ աճ չկար այդ ընթացքում, սա հանգեցնում էր ակտիվների հետ խնդիրներ կային, գնաճ կար եւ կառավարությունը տոկոսը դարձրել էր 0, այսինքն մեծ խնդիրներ կային, որոնք հանգեցնում էին անկայունության, ինձ համար սա իսկապես լուրջ էր, այդ տնտեսական կոլապսի, եթե կարելի այդպես ասել։ Հիմա ԱՄՆ-ում, եթե խոսենք իրավիճակում, ամենամեծ ռիսկը թերևս անշարժ գույքի շուկայի կոլապսն է, եւ պետք չէ կարդալ այն թերթերը, որոնք գիտեք առաջին էջի վրա, այսպես աղաղակող ունեն, որտեղ ասենք որտեղ խոսքը գնում է պատերազմի մասին կամ այլ երևույթի մասին, իրականում համաճարակն է, երկրորդը ֆինանսական ճգնաժամը, կոլապսը, որը կարող է լինել աղբյուրներից լինելով, եւ բացի չմոռանալ, որ երրորդ կետ էլ կա, սա պարտքի անընդհատ ահագնացող չափսերն են արևմտյան երկրների համար, պարտքը հիմա ավելին է, քան նախկինում է եղել եւ տոկոսներ են կուտակվում նախկին ազգային պարտքից, այնպես որ սա կարծեք այսպես մի փոթորիկի շրջան է, որը անհնար է կանգնեցնել, ես դրա տարբերակները չեմ տեսնում, սա է, այստեղ է իրական ռիսկը, այստեղ եւ համաճարակներում։ Իսկ եթե ձեզ ասում եմ, որ իրական ռիսկը, ասենք Չինաստանի հետ է կապված, Գազայի, Ուկրաինայի, դա այդքան էլ ճիշտ չէ, կարծում եմ այստեղ ավելի շատ ռիսկ է պարունակվում։ Օրինակ համաճարակի պարագայում տեսանք, թե մի փոքրիկ վիրուսը ինչ կարող է անել։ Պատկերացրեք, եթե վիրուսը լիներ մի քիչ ավելի մեծամասշտաբ կամ ավելի մահացու, այդ դեպքում ինչ կներ, իսկ չարժի պատկերացնել։ Yeah, the more an entity needs to rely on prediction, the more fragile they are. You see, if you have debt, you need to be very precise in your forecasting. You need to forecast. If you are robust, you don't care if there's a crisis or not, because there's no need for you to forecast. So being robust means not depending on a forecast. That would be my thing. Մի հավելում եմ ուզում անել փոխնության, ամրության, կայունության մասին։ Գիտեք, եթե դուք ենթադրենք մեծ պարտք ունեք,
ապա պետք է շատ ճշգրիտ կանխատեսում անեք եւ այդ կանխատեսման ճշգրտությունից մեծ բան է կախված։ Իսկ եթե դուք ավելի քիչ ճկուն եք եւ ենթադրենք ասում եք, որ ձեզ այսինքն այդ ճշգրիտ կանխատեսումը չեք իրականացնում, ապա միգուցե ձեզ համար շնորհակալություն պարոն նախարար, ավելի իսկ եթե դուք ավելի ուժեղ եք, շնորհակալ եմ ստուգելու համար, ավելի ֆինանսապես ուժեղ եք, ապա ճգնաժամերը ձեզ համար որևէ խնդիր չեն ներկայացնում, այսինքն ֆինանսապես ավելի ուժեղ լինելու համար անհրաժեշտ է կարողանալ համադրել այս ամենը կանխատեսումների հետ եւ այդ այսինքն ինչ որտեղ անորոշությունը նվազեցնել, եթե ճիշտ հասկացա, պարոն նախարար, շնորհակալություն։ Ես ուղղակի ավելացնեմ, եւ մի 6 տարի առաջ պարոն Թալեբը Միսկում ներկայացում էր հակափոխանցություն գիրքը, ես ներկա էր ժամանակ, ինքը նշեց, որ մարդը, որ ջունգլից է դուրս գալիս, իսկ ջունգլիում մարդիկ պատրաստ են ամեն ինչի, ցանկացած անակնկալի, ենք շատ ավելի հակափոխանցություն ավելի կայուն են, քան են մարդիկ, ովքեր քաղաքից են, այսպես ասած, սովոր ստանդարտ կանոնները եւ եթե ինչ-որ մի բան այդ կանոններին հակառակը գնում, իրանք միանգամից կորցնում են իրանց կայունությունը եւ թխվում են, այսպես ասած։ Այնպես որ իհարկե մենք հիմա ապրում ենք այդպիսի միջավայրում, երբ որ անկանխատեսելի բաները շատ են, այս պետք է նաեւ իմանալ, որ դա ունի իր դրական կողմը, այսինքն դա կոփում է մեր հասարակությանը, մեր երկրին, պատրաստ լինել հնարավոր բոլոր դեպքերին։ Պարոն Թալեբ, վերջին շրջանում ռուս-ուկրաինական պատերազմով պայմանավորված արևմուտքը պատժամիջոցների ենթարկել Ռուսաստանին եւ նաեւ մենք օրինակներ ունենք, երբ Իրանն է պատժամիջոցների տակ տարիներ շարունակ, այ տեսականորեն ինչպես են ազդում պատժամիջոցները եւ հնարավոր է արդյոք, որ երկրները կարողանան այդ պատժամիջոցների պատճառով հզորացնել իրենց տնտեսությունը, փոխարինել իրենց տնտեսության ոլորտները հզորացնել, փոխարինել ռեֆորմացնել տնտեսությունը ամբողջապես եւ ինչպես հնարավոր է, որ պետությունները կարողանան դիմակայել այդ սանկցիաներին, արդյոք դա հակառակ էֆեկտ նաեւ ունենում է, հաշվի առնելով, որ տնտեսությունները վերափոխվում են, ավելի կայունանում են, հնարավոր է, որ երկրները կարողանան ի վերջո տարիներ շարունակ մնալ պատժամիջոցների տակ եւ հզորանալ, հա։ I made a comment after the first problem with Ukraine, which was the invasion of Crimea, that I noted. Actually, I went to Russia after that, and because in Anti-Fragile, I explained that a small stressor causes you to overcompensate by doing better. And effectively, the Russian economy had some spots that did better. They started making their own mozzarella, I mean, stuff like that. So, and then let's remember that Iran has been under sanctions now for how long? 43 years. Okay, so a small stressor, a mild stressor, will eventually get someone to be stronger. Sanctions only work if they are like a terminal. It's sort of like if I hit someone on the head mildly, the person will get stronger. If I use a hammer, the person's gone. So unless they use a hammer on Russia, I think they will get stronger. And Russia has seen a lot of adversity before. So now why the sanctions? They've had sanctions on Syria. First of all, the sanctions are a bureaucratic concept that makes no sense because it harms the population, not the government. Like in Syria, the US sanctions harmed Syrians, thinking like in South Africa, where the only case where sanctions ever worked, that people would turn people against their government. It did not. So what are you doing? You're punishing people. You're punishing Russian citizens for the sins of their bosses. Why don't you just,
go one-on-one. I mean, just like, politicians should deal with politicians, not with the population of it. And they claim there's no democracy. If you claim there's no democracy, it means these people aren't involved in the decision that you're blaming them for. So I don't like sanctions. I don't like bureaucrats in Washington in general. There's something vicious about the way they do business beyond incompetence. It's beyond incompetence. Փոխրունության մասին խոսեցի եւ հիմա ուզում եի անդրադառնալ այն որ դուք ասում էիք երկրների իրավիճակի մասին, օրինակ Ուկրաինայի, երբ որ Ուկրաինայի վրա առաջին ներխուժումն եղավ, գիտեք, սկզբի Ռուսաստանի կողմից սկզբից պատժամիջոցները բավական մեղմ էին եւ ես այստեղ էլ կուզենայի խոսեի փոխրունության, հակափոխրունություն գաղափարների մասին, դեք երբ որ ստրեսը քիչ է լինում, ապա այսպես կոմպենսացիա է գնում եւ փորձում է տնտեսությունը առաջ շարժվել, օրինակ որպես դրա արդյունք Ռուսաստանը սկսեց արտադրել ենթադրենք իր սեփական մոցարելան։ Իրանը, եթե չեմ սխալվում, պարոն նախարար հուշեց, որ 43 տարի է արդեն գտնվում պատժամիջոցների տակ ու այստեղ խոսքը չի գնում փոքր ստրեսի մասին, այսինքն շատ կարևոր է ստրեսի աստիճանը հասկանալը։ Եվ եթե խոսում ենք պատժամիջոցների մասին, թույլ տվեք այսպիսի փոխաբերական, այսպիսի համեմատություն անցկացնել, պատկերացեք, ես հարվածում եմ մարդու, ով հարբած է, բայց թեթև եմ հարվածում, նա միգուցե ուշքի գա։ Սակայն եթե մուրճով հարված եմ, դժվար ուշքի գա, այսինքն այստեղ ուժգնությունն է կարևոր եւ Ռուսաստանի պարագայում էլ ասեմ, որ Ռուսաստանի համար սա նոր չի այն առումով, որ այն Ռուսաստանը որպես երկիր սովոր է իր նկատմամբ բացասական ինչ որտեղ ճշնամական վերաբերմունքի, Սիրիայի պատժամիջոցների մասին են խոսեմ, որ իրականում դրանք խորը բյուրոկրատական իմաստ են կրում, այսինքն այդ առումով անիմաստ են, որովհետև չեն կարող թիրախավորել, կառավարությունը թիրախավորում են միայն ժողովրդին եւ Ռուսաստանի պարագայում է, հենց հասարակ քաղաքացին է այդ ամեն ինչ դուժում, որովհետև պատժամիջոցները տարբերակ չունեն թիրախավորելու բուն կառավարությանը։ Օրինակ, եթե խոսքը գնում է ԱՄՆ պատժամիջոցների մասին Սիրիայի նկատմամբ կամ եթե կդիտարկենք Հարավային Աֆրիկայի, Հարավաֆրիկյան Հանրապետության դեպքը, այնտեղ էլի կարծեք պատժում են միայն սովորական մարդիկ, ովքեր այլ իրենց պետական գործիչների մեղքերի համար կարծեք ստիպած պատասխանատվություն են սկսում կրել ու այստեղ ես պատժամիջոցների գաղափարը այդքան չեմ հավանում, որտեղ կարծում եմ, որ այստեղ ժողովրդավարության սկզբունք չկա, բացի դրանից սա շատ բյուրոկրատական է եւ կարծեք ինչ որ արատավոր բան լինի այս պատժամիջոցների մեջ եւ այնպիսի տպավորություն է, որ այն մարդիկ, ովքեր պատժամիջոցները կիրառում են, պարզապես բավական կոմպետենտ չեն, որպեսզի կարողանան դրանք ճիշտ կիրառել, սա իմ կարծիքը։ Լաուրա Սարգսյան, Սպուտնիկ Արմենիա, հարցս պարոն Թալեբին է ուղղված։ Ձեր կարծիքով ինչպես Հայաստանի պես երկրներին, որոնք փոքր են, ունեն բազմաթիվ խնդիրներ, անվտանգային, լոգիստիկ եւ այլը, դիմակայել այսօրվա արհավիրքներին, այսպես ձևակերպենք, եւ զբաղեցնել իրենց ուրույն դիրքը եւ տարածաշրջանային եւ ընդհանուր գլոբալ զարգացումների ֆոնին։ Շնորհակալություն։ Just an addition, because it's the same question actually. Որպես լրացում նաև հարցի, պարոն Թալեբը նշեց, որ առաջին անգամ է, չէ, Երևանում այս համաժողովին մասնակցելու նպատակով, ուզում եմ հասկանալ ինչու է որոշել ընդունել հրավերը եւ որքանով որ տեղեկացված է նաև Հայաստան մասին, ինչն է այստեղ իր համար հետաքրքիր։ Let me answer the second part first. I came to Armenia. I mean, like when you grow up in an Armenian neighborhood, an Armenian in Lebanon, it's the natural fabric of the Christian part of Beirut. It's integrated with Armenians. So, of course, you're curious about coming to Armenia, okay, because you feel you've been there culturally before, if not physically, if not in a previous life. And I'm also very interested in genetics. And again, I said the first population. There are 3 waves of migration of Armenia. People think 1917, no. It was much before. And it was not during the Mardaitis. It was much before. So that's my connection to Armenia is more emotional than those things. That's the first one. And also, living in the West, or
you're mixing with the diaspora, this very rich and very skilled Armenian diaspora. It's part of my life, the going to Armenian events and stuff. So that's why I came to Armenia. It was like partly coming to something, a familiar place to see my cousins. Sorry, home. Partly, yeah, it has to be, yeah. So just as an example, right before coming here, I had dinner. In an Aleppo Armenian restaurant in Beirut called Meyrig. All right, so it's part of life. Anyway, the second question. Armenia is a very sad story, but you've been losing territory now since Tigran, right? Armenia used to go to the Mediterranean. So I don't know how to express my, how my incomprehension of that mechanism. You've been shrinking forever, and that's just now you got another shock. You got another shock now, even shrank further. So I don't know, maybe why is the world not more shocked that what's going on in Armenia is beyond me. Is it you have a diaspora? What's the diaspora doing? What's happened now is very sad. It's also very sad that I'm in Armenia and Mount Ararat is in Turkey. Okay, it's also very sad that the cultural space of Armenia extends all the way to Jerusalem, and in Jerusalem they're losing space. They've been shrinking. Their territory in Jerusalem itself has been shrinking, based on recent news. So I don't know. I'm not speaking as part of my specialty of risk and uncertainty. I'm talking as a person, a human being. That why aren't more people offended? Maybe you need to be more active, and letting other people know, look what's happening here. We have an ethnic cleansing of monstrous proportion just happening, and nobody's talking about it. Ես երկրորդ հարցից կսկսեմ երթուլատվությամբ Լիբանանում հայերը շատ բնական կերպով ինտեգրվել են, այսինքն Լիբանանի Բեյրութի կյանքի անկախտելի մասն են կազմում։ Իհարկե ինձ համար շատ հետաքրքրական էր գալ տեսնել մի երկիր, որի մասին այդքան շատ բան գիտեմ եւ մշակութային կարեւորությունն եմ շատ լավ գիտակցում։ Ես չգիտեմ այստեղ ֆիզիկապես առաջին անգամ, բայց միգուցե անցյալ կյանքում, նախկին կյանքում այստեղ եւս եղել եմ։ Ինձ միշտ հետաքրքրում է գենետիկան։ Գիտեք, 3 ալիք է եղել հայերի միգրացիայի հետ կապված դեպի Լիբանան առաջին 1970-ական թվականից, միշտ որ լավ կյանքի պատճառով են հայերը տեղափոխվել։ Եվ ես ապրում եմ արևմուտքում, արևմտաբնակ եմ։ Համապատասխանաբար շատ հաճախ հայ սփյուռքի հետ եմ շփվում եւ հայ սփյուռքը մենք գիտենք որ ունի շատ տարբեր փորձագիտական կարողություններ, շատ հմուտ է, դա իմ աչքը դրա չի վրիպում, այսինքն Հայաստանը ինձ համար նաեւ ինչ որտեղ ոգեշնչման աղբյուր է։ Ես կասեի որ այստեղ գալով ինձ շատ հարազատ եմ զգում եւ պարոն նախարարը հավելեց, ասեք որ ձեզ զգում եք ինչպես տանը, այո, պարոն Թալեբի շնորհակից, այո, մասամբ նաեւ ինչպես տանը, որտեւ գիտեք Մինչ այստեղ գալը Հալեպում հայկական ռեստորանում եմ ճաշել, կարծեք անունը Մայրիկ, եւ վերադառնալով ձեր երկրորդ հարցին, ասեմ որ այսօր շատ տխուր է իրավիճակը, քանի որ Տիգրան մեծի ժամանակ գիտեմ որ ծովից ծով Հայաստան կամ միջերկրական ծով էր հասնում Հայաստանի տարածքը եւ այսօրվա հասկացությամբ այնինչ տեսնում եմ անդադ տարածքային կրճատումներ են եղել պատմության ընթացքում Հայաստանի ու նաեւ այս վերջին ցնցումը շատ ծանր է Ես նույնիսկ չգիտեմ ինչ ասեմ, գիտեք, դուք ունեք շատ ուժեղ սփյուռք, որը կարող է կարևոր ներուժ ունենալ այս հարցում, բայց այս վերջին ցնցումը, որի մասին տեղեկացանք, շատ ծանր է ու նաև ինձ համար ցավոտ է այն փաստը, որ Արարատը ընդհանրեն գտնվում է Թուրքիայի տարածքում եւ նաև մեկ այլ փաստ էլ է ինձ համար ցավոտ, քանի որ մշակութային առումով Հայաստանը հայ մշակույթը շատ լայն տարածում ունի, մինչև Երուսաղեմ ընդհանուր հասնում է։
Իսկ այժմ տեսնում ենք, որ նույնիսկ Երուսաղեմում է այս տարածքային կրճատումը, ընդհանրապես Երուսաղեմն է դառնում ավելի փոքր իր տարածքով։ Ես հիմա չեմ խոսում սոսկ որպես մասնագետ, որտեղ սա իմ մասնագիտությունից դուրս է։ Իմ մասնագիտությունը վերաբերում է ռիսկերին եւ անորոշությանը։ Իսկ այս առումով, գիտեք, շատ ծանր է, որ մենք ականատես ենք լինում էթնիկ զտմանը, ինչ կարելի անել, չգիտեմ, պարզապես միգուցե ավելի շատ տեղեկացնել աշխարհին, որպեսզի աշխարհը ավելի իրազեկված լինի, որ իր աչքի առջև այսպիսի բան է տեղի ունենում, այսպիսի շատ ողբերգական իրավիճակ, սա չեմ կարծում, որ կզարմանաք, որ հաճախ պարզապես տեղյակ չեն, թե միգուցե արժի ավելի շատ տեղեկացնել։ One more comment unfortunately, and as I wrote in Skin in the Game, countries don't have friends. Individuals have friends. Countries don't. Because countries are, the regime can change, the individuals can change. As what happened with T.E. Lawrence, we saw the story. Sometimes the bureaucrats can't deliver anymore, or they're replaced with someone else, which is why you have to be careful which friends to pick. Եվս մի հավելում կուզենայի անեի իմ գրքում մաշկի, որտեղ խոսում դրա մասին, որ պետք է ամեն ինչ գալ իր մաշկի վրա, նաև դրա մասին եմ խոսում, որ ցավոք սրտի երկրները ընկերներ չունեն, անհատները ընկերներ ունեն, բայց երկրների մասշտաբով դրա մասին հնարավոր չէ խոսել, քանի որ եթե ռեժիմը փոխվում է, մեկ այլ բյուրոկրատիա է գալիս, փոփոխություններ են տեղի ունենում, այսինքն ինչ կարող եմ այստեղ ասել, պետք է ավելի զգույշ ընտրել այն ընկերներին, որ ունեք։ Ես այն ամենայնիվ կավելացնեմ, որպեսզի սենց ավելի լավատեսական նոտայով ավարտենք։ Ըստ էության, տեսեք, 3 տարի առաջ, երբ 44-րդ պատերազմները ավարտվել, տրամադրությունները հիշում եք, վատ էին եւ այլն, բայց 3 տարի անց հիմա կարող ենք հետ նայել եւ տեսնել, որ Հայաստանի տնտեսությունը, Հայաստանի դիմադրողականությունը էապես ավելի մեծացել է եւ տնտեսական առումով պետք է ասեմ կրկնապատկվել է Հայաստանի տնտեսությունը վերջի 3 տարվա ընթացքում, թե դոլարով վերցնենք եւ մենք մեր քաղաքականության կանոնը, որպեսզի Հայաստանը դառնա անհամեմատ ավելի բարձր դիմադրողական, ավելի զարգացած երկիր եւ կարող ենք հույսներս դնել մեր վրա եւ ոչ թե մեր ընկերների, որոնք ինչպես պրոֆեսորը ասեց, չկան։ Պարոն Թալեբ, շնորհակալ ենք, եթե ավելացնելու ոչինչ չունեք, ապա այսքանով ավարտենք